Եվ այսպես ուշադրություն, իսկական սենսացիա։ Կադիրովը նեղ շրջանակում հայհոյել է Էրդողանիին։ Մասնավորապես նա ասել է. Էրդողան տվայումած, բլին։ Իսկ հիմա կարևոր լուրեր դիտել ինչ է վերջ։ CNN Թուրքը հոդված են հրապարակել Զանգեզուրի Միջանցկի մասի։ Թուրքիայի իշխանամերց Demi Loren Media Holding-ի կազմի մեջ մտնող CNN Թուրքը լրատվակայքում հոդված է հրապարակվել Զանգեզուրի Միջանցկի մասին ներկայացվում է գործարկվելիկ երկաթուղու երթուղին եւ նշվում թե իբր միջանցքը նախատեսված է եղել նոեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությամբ։ Այնուհետև շեշտվում է միջանցքի նշանակությունը Հայաստանի եւ Թուրքիայի համար։ Զանգեզուրի միջանցքը Հայաստանի համար ելք կապաուվի ի վիճքինած աշխարհակահաղական ճանապարհումից։ Աշխարհակահաղորդություն կընձերի Հայաստանին, Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ հարաբերությունները, ցանկավորյալ դեպքում օգտվել Կովկասում հասունացող գործընթացներից, հոդվացում թվարկվում են հնարավոր զարգացումները, որոնք կարող են հաջորդել Զանգեզուրի միջանցկի բացմանը։ Աստայդեմ կմեծանա թուրքական աշխարհի հետ Հայաստանի համագործակցությունը եւ առևտուրը։ Հնարավոր կդառնա միջին Ասիա անարգել գնալը։ Ներդրումներ կկատարվեն Պատմական մետաքսի ճանապարհի աշխուժացման համար։ Նշենք, որ պաշտոնական Երևանը քանի՞ս է ěrկելե Զանգեզուրի Միջանցկի բացման մտադրության մասին տարատեսակ տեղեկություններ։ Միջանցկային տրամաբանությունը ընդունելի չէ հայկական կողմի համար։ Սեպտեմբերին հայտարել էր Հայաստանի Հանրապետության վարչապետի Մամուլի խոսնակը։ Քոչարյանի պատասխանատվության հարցը կարող է բարձրացնել միայն Եվրադատարանը։ Ինչպես արդեն գիտենք, Հայաստանի վերաքննիչ քրեական դատարանն ավարտեց ճանմանդրական կարգի յենթադրյալ տապալման գործի քarjմանդեմ բողոքների քննությունը։ Եվ իր որոշումը հրապարակելու է նոեմբերի 26-ին։ Հիշեցնենք, որ նախորդ դատական nistum մեծադրող Գևորգ Բաղդասարյանը միջնորդություներ ներկայացրել սահմանադրական դատարան դիմելու հարցով։ Հողում կատարելու մարդու իրավունքների եվրոպական դատարանի կողմից հոկտեմբերի 21-ին կայացած որոշմանը դարձ է սկիզբ ՍՓՊ ընդդեմ Հայաստանի հարապետության գործի վերաբերյալ։ Համաձայն եվրոպական դատարանի որոշման Հայաստանում եվրոպական կոնվենցիայի շեղումները 2008 թվականի արտակարգ դրության օրերին արտարածված չեն, հակադարձելով Հայաստանի իշխանական կառավարությունը, թե 2008 թվականի մարտի 1-ին Երևանում վիճակը կարելի էր voraqել արտակարգ, եվրադատարանը հայկական ժամանակ օրաթերթի վճռում ընդ ցել են եղել բավարարապացույցներ հավաքների բնույթի մասին iezrahangumner անելու համար ավելին չի ներկայացվել գետ 1 ապածույց որ 2008 թվականի մարտի 1-ից 10-ը մահվան դեպքերը կապ ունեն ցուցարարների գործողությունների հետ մարտի 1-ի գործով դժողների ներկայացուցիչ եվրոպական իրավունքի մասնագետ Տիգրան Եգորյանը մեր հարցերին հրաժարվեց պատասխանել նշելով որ այս դատավարությունից որևէ դրական ակնկալիք չունի եւ վերահաստատում է այն տեսակետը որ մարտի 1-ի գործով եվրոպական կանի հերթական այս վճիրը կարող է կրկին Քոչարյանի պատասխանատվության հարցը բարձրացնել։ Այդ թվում եւ քրեական եւ քաղաքական պատասխանատվության, քանի որ որպես նախագահ առաջին պատասխանատուն է հանդիսացել։ Եվրադատարանը հայկական ժամանակ օրաթերթի վճռում ընդգծել է, չայն եղել բավարար ապացույցներ հավաքների բնույթի մասին yezrahangum նրանելու համար։ Ավելին չի ներկայացվել գեթ 1 ապացույց, որ 2008-ի մարտի 1-ից 10-ի ماہվան դեպքերը կապուն են ցուսարարների գործողությունների հետ։ Մարտի 1-ի զոհերի Սամվել Հարությունյանի հայրը մեր հարցմանը պատասխան ասաց. շատ կուզենար, որ դրական վճիռ կայացնի, բայց որևէ հույս չունի աչքը տեսածից է վախենում մենք ո՞նց կարող ենք սпасել որ այս ծախված դատարանն ու դատավորները փաստաբանները արթարվը ջիրկայացնեն վրթովված նշեց էդիկ հարությունյանը մեր հարցին թե ինչու է այդպես կարծումնա պատասխանեց որ երկու տարի շարունակ ձգվող գործը ցույց է տալիս որ թե փաստաբանները թե ճամանադրական դատարանը թե գործը քննող դատարանը ակնհայտ հակված չէ գործը բացահայտել ամեն ինչ անում են որ մարդասանին արթարացնեն ոտնահարելով մարդու իրավունքները Նա հավոզված է, որ Քոչարյանը Բոլորի հանդեպ կամ ճնշում է բանեցնում կամ խոշոր գումարներով կաշառել է բոլոր կողմերին։ Դատարանները իրական դատարան չեն, ես կուզեի, որ ճանմանադրական դատարանները օրենք ընդունենին փաստաբաններին պատժելու համար, որ անցնում են բոլոր չափերը, ասաց մեր ծրուցակիցը։ Նա հավատացած է, որ գործն այլ ընթաց կունենար, եթե դատարանները շրջափակելու ժամանակ բոլոր դատավորներին հանեինք եւ դրանց փոխարինեին նոր երիտասարդ ու ազնիվ կadrերի սրանք այնքան կաշառք են կերել որ առանց կաշառքի չեն կարողանոմ աշխատել ու ապրել շեշտեց հարությունյանը եթե դատարանները գոնե մի քիչ ճանաչարլին էին ըստ նրա կը թողնային որ խեղճ ծոնողները նորմալ արտահայտվեն եւ իրենց ասելիքը ասեին հարցին ինչպես է գնահատում դատախազների աշխատանքը նա կտրուկ բացասական պատասխանեց ասելով որ դատախազությունը նույնպես չի հավատում քանի որ վերջիններս երբեք չեն լսում հաստաբանների դիրքորոշումները եւ տապալման են տանում գործը Ու հաջох այդպես բարվում են միտումնավոր։ Բացի այդ, նա կարծում է, որ ներկայիս տվյալխանձը կաշկանդված է այն հանգամանքով, որ այդ թվին նրանքերն են եղել գլխավոր պատասխանատու պաշտոններում, որոնցից մեկը մարտի 1-ի ցորцоվ քնչական խմբի նախկին ղեկավար Վահագն Հարությունյանն է։ Եվ բնականաբար նա ամեն ինչ կանի իր ընկերներին պաշտպանելու համար։ Հիշեցնենք ՍԴ-ն 2021 թվականի մարտի 29-ին հրապարակել է Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 300.1 հոդվացի սահմանադրությանը հակասող ճանաչելու մասին որոշումը, որից հետո այն արդեն օրինական ուժի է ստացել։ Այդ հոդվացով Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը Մարտի 1-ի գործով մեղադրվում էր սահմանադրական կարգի տապալման համար։ Մարտի 1-ի գործով Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանն ու, ու ԳՇ նախկին պետ Յուրի Խաչատուրովը մեղադրվում են միայն 300.1 հոդվածով։ Հայաստանի հարավպետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը բացի այդ հոդվացից ծեգադրվում է նաև 311-րդ հոդվացի 4-րդ մասի 2-րդ կետով։ Իսկ նախկին փողվարչապետ Արմեն Գևորքյանն այս երկու հոդվացներից բացի նաև 190-րդ հոդվացի 2-րդ մասի առաջին կետով։ Newsy.am Ես հոգնել եմ այս մանիպուլյացիաներից։ Պուտինը խոսել է Արևմտյան ուժերին Ռուսաստանի պատասխանի մասին։ Slm.com-ը գրում է. Պուտինն այսօր Ռուսաստանի պատասխանի մասին։ Եթե մեր Արևմտյան գործընկերների ակնհայտ ագրեսիվ գծի շարունակվի, մենք համարժեք պատասխան ռազմատեխնիկական միջոցներ կձեռնարկենք, անբարյացակամ քայլերին կոշտ արձագանքեն և ուզում են գծել. մենք դրա բոլոր իրավունքներն ունենք։ Նրանք այնտեղ են՝ տարբեր պատրվակերով իրենց անվտանգությունն ապահովելու համար։ Գործում է ինձ տարածքից հազարավոր կիլոմետրեր հեռավորության վրա։ Իսկ երբ նրանք խանգարում է միջազգային իրավունքը եւ ՄԱԿ-ի կանոնադրությունը, նրանք այդ ամենը հայտարարում են հնացած եւ անհարկի։ Իսկ երբ ինչ-որ բան համապատասխանում է իրենց շահերին, անմիջապես հղում են անում միջազգային իրավունքի նորմերին ու ՄԱԿ-ի կանոնադրությանը։ Ես հոգնել եմ այս մանիպուլյացիաներից։ Ժամկետն ած Բադեն-Բադենի չի մտքի գոհ հարդները։ Թե ով արտնացրեց սրան, ինչու՞։ Ես ձեր չեմ ապարտադրել, որ գնաք ու պատчек նախรี միչից ամենաբարձր զառացող էշի ճակատը։ Մերժվածն է ասել։ Կարծում եմ հասկանալի է, թե գնդակը ում դաշն է գցում։ Մենակ թե մոռացել է, որ այլևս ոչ մեկի չի կարող ապարտադրել։ Իսկ ժամանակին, երբ շեֆը ինքն էր լավել ապարտադրում էր անգամ միջազգային հարթակներում քնոխ էշին ընդրել։ Գրառումը կատարել է Նարին Փայլակյանը իր Facebook-յան էջում։